Thank you. Դրսում ամառ է, շոգ, հոյակապ եղանակ, ծով, հանգիստ, շրջագայություններ, պալմաներ, Եգիպտոս, Դուբայ, Դոմինիկանա, Մալդիվներ, բայց ես ամեն ինչը անցած տարի, իսկ ես տարի շոգ, դիմացից դիմակ, ձեռներից ռեզինից շոգ ձեռնոցներ, կողքից հարգելի քաղաքացիներ, կրեք դիմակներ եւ ձեռնոցներ, ամեն ինչ շոգ, ամեն ինչ դժվար, ես հասկացել եմ ես ինչա, ես դժողքի անոնսն ա ժողովուրդ, ես պատրաստում եմ շոգերին, դուրս պատրաստում եմ դժողքի անտանելի շոգին, ուղղակի մի հատ առավելություն ունի դժողքը այս օրերի համեմատ, ես ինչքան գիտեմ դժողքում դիմակը պարտադիր չի, իսկ ուղղակի դժվար ա ժողովուրդ, շատ դժվար ա, բայց դե իրականում իրականությունը էս ա, ու պետք ա մենք գտնենք լուծումներ, պետք ա գտնենք հանգստանալու լուծումներ, իսկ այդ լուծումը գտնելը շատ հեշտ ա, որովհետև ուրիշ տարբերակ չկա, այսօր ընդամենը մի հատ հանգստանալու տեղ կա, բացօթյա սրճարանները, ազգովի գնում են բացօթյա սրճարան հանգստանալու, բացվել են բացօթյա սրճարանները եւ նրանց հայտնվելու հետ զուգահեռ հայտնվել են նաեւ բացվոտյա աղջիկները, բացբդյա, բացդոշյա, ու այս ամեն ինչի պարագայում տղաների համար շատ դժվար ա պահել արտակարգ դրության կանոնները, դժվար ա սոցիալական հեռավորություն պահելը, ի՞նչ սոցիալական հեռավորություն, եթե կա տղամարդկային գրգռվածություն, շատ դժվար ա, եթե ուզում եք տղաները պահեն սոցիալական հեռավորություն, դիմակները պետք ա դնեն աղջիկները ոչ միայն դեմքերին, այլ նաև դնեն դիմակները օրինակի համար ասենք բուդիոններին կամ չգիտեմ դորշիոններին, որպեսզի ասենք տղամարդը չմոտենա, այսինքն այն մասերին, որտեղ որ հիմնականում նայում են տղաներ ու ավտոմատ մոտիկանում են, այսպես նայում են, տենում են, որ բացա զոմբիի պես այսպես մոտիկանում են տղերքը, ակի որ չմոտենա, սոցիալական հեռավորություն լինի, լավ եկեք մի հատ լուրջ տեսանկյունից մոտենանք այս հարցին, Երևանում շատ դժվար է պահել սոցիալական հեռավորություն, ինչի, որովհետև Երևանը խիտ բնակեցված քաղաք է, ամեն ինչ կենտրոնացած է Երևանում, ամեն քայլափոխին կա մարդ, ուզում ես սոցիալական հեռավորություն պահես, մեկից ես մի քիչ հեռվանում ես, մոտիկանում ես մյուսին, Երևանի նորակառու չենքերը տեսել եք, ինչ խիտ բնակարաններ կան, ոչ ոքս քո սպալնիայից ես մի քիչ թափով դուրս գաս կմտնես ուրիշի զուգարան, ի՞նչ սոցիալական հեռավորության մասին է խոսքը, ու այս ամեն ինչի պատճառը գիտեք ինչից է, որտեվ կյանքը կենտրոնացել է Երևանում, այսօր Երևանում ում հարցնում ես որտեղից ես, ամեն մեկը մի տեղ ասում, ամեն մեկը արմատներով մի տեղից է, ես էլ արմատներով Գյումրիից եմ, բայց ծնվել ապրում եմ Երևանում, ես առաջարկում եմ բոլորս վերադառնանք մեր արմատներին, որովհետև կյանքը հիմա կանգնել է, կյանքը կանգնել է, բոլորս Երևանում ենք, մենք այդ կյանքի զուգարը այսպես կանգնել ենք, ու աչուձախ այսպես վարակում ենք, աչուձախ այսպես վարակում ենք, ես մի շաբաթ Երևանում աշխատում եմ, կիրակի օրերը այսպես գնում եմ Սևան, այսպես օդ եմ քաշում, այսպես ասում եմ վախ, հետո գնում եմ Դիլիջան, այսպես ահ, այսպես հոտ եմ քաշում, էլի գալիս եմ Երևան, ինչի հակառակը չեմ անում, ինչի թույն տեղերը չեմ ապրում, կիրակի օրերը գամ Երևան, ասես մի հատ օդ չնչեմ, ասեմ գնամ էլի հետ Դիլիջան, իսկ Երևանից դուրս կյանքը թույն ա, էլ չեմ ասում գյուղերում հրաշք, հրաշք, օդը մաքուր ա, շենքեր չկան, առանձին ցանկապատերով տներ են, ամեն մեկը առանձնացած, անգամ զուգարանն ա տնից սոցիալական հեռավորություն տալու, ու գյուղում շատ շուտ են հասկացել սոցիալական հեռավորության մասին, հասարակ օրինակ, մեր ֆիլմերում երևում ա, մենք ենք մեր սարերը, հիշում եք, հիշում եք ինչ սոցիալական հեռավորություն էին պահում իր այդ մարդիկ, մետրերով չէ, կիլոմետրերով, ոչ կարենք մորթե, ոչ կարենք մորթե, ընդեից ինչ ա, նենց հերոին սկիրը չեն լսում, այ էտա սոցիալական հեռավորությունը, ընդունված ա, որ գյուղից երեխուն ուղարկում են քաղաք սովորելու, էդ իմ համար ժողովուրդ սխալ ա, անկեղծ, պետք անենք հակառակը, պետք ա երեխեքին ոչ թե ուղարկենք կարատեի, վոկալի, մաթեմի կամ ասենք լատինոյի, այլ պետք ա քաղաքի երեխեքին ուղարկենք մալինայի, ուրիշ բաներ սովորեն, որ այս դժվար պայրին կարողանան տակից դուրս գան, երեխեն եթե գնում ա մալինայի, այն մնացած ամեն ինչ ինչը պետք ա Երևանում անի, այդ ամեն ինչը մեջը կա, գնաց մալինայի ճյուղերի մեջով անցավ, կարատեն եղավ, մալինան քաղելուց էս փուշը մատը ծակեց, վոկալը, վերջում արկղերը պետք ա դասավորի, որ հանկարծ ոչ մի ձև չսխալվի, որովհետև պապը սպասում ա տունը, քանի արկղ մալինան թույն մաթեմ է եղավ, հիմա կասեք բալատինոն, լատինոն չկա, ոչ չկա լատինը, իհարկե կա, վերջում վերցեց մալինայի արկղերը, տուն գնալուց կովի թրիկները շրջանցելով լատինոյի տակ գնաց, ինչի՞ մեր
եք երեխեքին։ Այս նոր թիթիզ մամաներին է պետք է ուղարկեն գյուղ։ Պատկերացնում եք, այս նոր մամաները գյուղերում ինչ բացահայտումներ կանեն։ Վայ, այս վարունգը հողի մեջ է աճում։ Ես գիտեի սուպերմարկետում աճում են այն թափանցիկ տոպրակների մեջ ավոկադոյի կողքը։ Յախ, քեզ ձուն որտեղից է դուրս գալի, յախ։ Կարտոշկիկ ինչ եք թափել գետին։ Չեմ հասկանում, ես խնձորը ով ա կպցրես, ծառես բարձր հատվածին, ոնց է մնա փոկելու էսի։ Ոնց, պետք ա կովին կթեմ, որ կացկա։ Իսկ չի լինի, սկզբում տա, հետո կթեմ։ Չէ, չի լինի։ Այդ բնության օրենքն ա։ Սկզբում կթում են, հետո նոր տալիս են։ Ովով դու գոնե պետք ա իմանաս։ Քո կյանքում էլ ա տենց։ Սկզբում ամուսնուցդ հեռախոսն ես ուզում, կյանքս ոչ խնդրեմ ինձ iPhone կտաս, ամուսին հեռախոսը տալիս ա, հետո նոր արդեն գիշերը տեղաշարի մեջ պարտկաս, նոր արդեն ամուսինն ա քեզանից խնդրում։ Ես մեկ անգամ անդառնով այս թեմային ժողովուրդ ուզում եմ ասել, որ բոլորս հավաքվել ենք Երևանում, մեկը Տավուշից, մեկը Սյունիքից, մեկը Շիրակից, մեկը Լոռիից, մեկը Գեղարքունիքից, ամ մեկը միտեղից։ Եկեք ամեն մեկը ժողովուրդ, գնանք մեր արմատներին։ Երևանը թողենք իսկական երևանցիներին, ու այդ ժամանակ անհնար է վիրուսը տարածվի, որովհետև Երևանում կմնան մենակ Ռուբեն Հախվերցյանը ու Ֆորշը։ Եթե կարող է երկուսով տարիներով իրար չտենան ու վիրուսը չտարածվի։ Մի խոսքով, սիրելի ընկերներ, առողջ եղեք, այսօր այսքան էի պատրաստել ստենդափի մասով, ես հենց հիմա մեծ սիրով դեմը տրամադրում եմ Սոնա Եսայան դեսպուզոյի չքնաղ աղջիկներին, որպեսզի նրանք էլ պարային բումով ավարտեն մեր այսօրվա շոուն։